Շենքերը կարևոր են իհարկե, բայց ես առաջարկում եմ մի քիչ փոխենք մեր խոսակցության ուղղությունը։ Ես կարծում եմ, որ գլխավոր հատակի վերաբերյալ պետք է խոսակցություն լինի։ Եվ այսօր չգիտեմ, Երևան նախագծից մարդիկ կան այստեղ։ Երևան նախագծից մարդ չկա։ Չէ՞։ Բայց նրանք սկսել են, չէ՞, գլխավոր հրատակի վրա աշխատել։ Երևան նախագծը խոսքը լսեին, եթե նրանք տեղանեն մի բան, մենք խոսենք ուրիշ բան, այդ էլ մի բան չէ։ Համենայն դեպս ես ուզում եմ խոսենք ավելի լայն իմաստով, որովհետև Երևանը մեր մայրաքաղաքն է, մեր երկրի մեջ է գտնվում և ազդում է ամբողջ երկրի վիճակի վրա, բնակչության վրա, տարաբնակեցման վրա և այլ։ Եվ Երևանը, մենք ասում ենք, Թամանյանը նախագծեց, Թամանյանը տեսել էր մի երևի արևային քաղաք, ոնց որ Չարենցներ ասում, բայց իրականում Թամանյանի գլխավոր հրատակից այսօր գոյություն չունի ուղղակի, մնացել է մի փոքր հատված, դա կենտրոն թաղամասն է, որը Թամանյանը նախագծել էր որպես մի ամբողջական քաղաք 150,000 բնակչությամբ։ Թամանյանը լուրջ մարդ էր, նա աշխարհը տեսել էր, քաղաքաշինությունից հասկանում էր և այն, որ նախագծում էր նա, նաև որ նախագծում էր Երևան, նա շատ լավ պատկերացնում էր ինչ է նախագծում, որտեղի համար և նախագծում էր նա Երևանը որպես մայրաքաղաք Հայաստանի համար, այն երկրի համար, որը գոյություն ուներ սովետական ժամանակները, երբ որ նա նախագծում էր։ Եվ նա նախագծում էր 150,000 բնակչության համար, ոչ թե միլիոնից ավել։ Եվ ինչի էր դա նա անում, որովհետև նա ծանոթ լինելով համաշխարհային փորձին, շատ լավ գիտեր, որ աշխարհի բոլոր փոքր երկրները, սենց ասած, նո մեր չափի երկրները մոտավորապես Շվեյցարիան, Բելգիան, չգիտեմ ինչ, նրանց մայրաքաղաքները 150,000 են, 120,000, ավելի մեծ մայրաքաղաք չկա, կան ուրիշ քաղաքներ, օրինակ Շվեյցարիայում կա Ցյուրիխ, որը մինչև 400-500,000 է կարծում, բայց մայրաքաղաքը 150,000 է։ Եվ այդ 150,000-անոս քաղաքը, մայրաքաղաքը, նա մտածել էր որպես մի ամբողջական բնակավայր, հյուսիսում դրել էր ուսանողական թաղամասը, հարավում դրել էր արդյունաբերությունը, որտև քամիները այդ ուղղությամբ են և այլ և այլ, ու վերջացրել էր դրանով։ Եվ նա ամբողջ ուշադրությունը այն ժամանակվա Երևանը, որը մոտ 30,000 բնակչություն ուներ, նա մտածում էր, որ 150,000 կհասնի, որ լավ է, էլի թող լինի այդքան։ Բայց այսօր ինչ դարավ, այսօր դարավ միլիոն, միլիոնից ավել, և ես չգիտեմ, օրինակ, Երևան նախագիծը այսօր կամ քաղաքապետարանը ունի արդյոք մի որևէ թիվ, թե քանի մարդ է բնակվում այսօր Երևանում, գիշերային բնակիչները քանի հոգի են, և ցերեկը ինչքան մարդ է մտնում Երևան, չգիտեմ, քաղաքապետարանը գիտի այդ մասին, թե չգիտի։ Ամեն օր առավոտյան ժամը 8-ից 8:30 գնացքով, ավտոբուսներով, տարբեր տեղերից գալիս են Երևան մարդիկ, ուսանողություն, աշխատողներ, գալիս են ինչի համար, գալիս են աշխատում են կամ սովորում են Բուհում, իրանց էլ ավտոբուսը սպասում է, երեկոյան տանում է, բայց նրանք օգտվում են Երևանի բոլոր բարիք ասեմ, թե չարիք ասեմ, չգիտեմ։ Նրանք ճանապարհային ամբողջ մեր քարտեզը օգտագործում են, մեքենաներով են գալի շատերը և այլ, այսինքն այդ բոլորը ազդում է Երևանի վրա, իսկ ինչ վերաբերում է Երևանի ագլոմերացիային, այնտեղ ապրում է այսօր մոտավորապես 2 միլիոն մարդ, եթե նկատի ունենանք
աշտարակ էր միացին Ատաշատ եւ այլ, որոնք միանգամից սենց համարյա կպած են արդեն Երևանին. Այդ բոլոր բաները պետք է հաշվի առնի Երևան նախագիծը նախագծելիս. Եվ ես չգիտեմ, նրանք ինչ-որ մի մեթոդ ունեն կամ տենց մտքի մեծ սլասկ ունենան, որպեսզի կարողանան այդ բոլոր հարցերը կարգավորել, թե չէ. Կարծում եմ նրանց համար շատ դժվար է այս վիճակում ինչ-որ բան անել. Բայց որ մի բան պետք է անել անպայման, որովհետև դուք պատկերացրեք, այսօր Երևանը ունի միլիոնից ավել բնակչություն եւ կառուցվում է աշտարակի ճանապարհին հենց կպած Երևանին, Երևանի սահմանից դուրս, ինչքան հասկանում եմ, մի նոր մեծ թաղամաս, 100,000, ես ինչ գիտեմ, ինչքան մարդի համար, եւ ամեն օր ցույց են տալի անունն էլ ոնց էր անունը դրա։ Չէ, ակադեմիական քաղաքը չէ։ Դեֆանսա, դեֆանս, չգիտեմ ինչի դեֆանս, ինչ կապ ունի դեֆանսը Երևանի հետ։ Բայց ամեն դեպս կառուցվում է։ Եվ այդ կառուցողները, այդ հողամաս հատկացողները, այդ ինվեստորները արդյոք հասկանում են, թե ինչ են անում։ Ինչի համար են, օրինակ, Երևանի հենց կպած հյուսիսի կողմից կառուցում մի տես նոր հսկայական թաղամաս, որ ինչ լինի, որ Երևանը ավելի մեծանա եւ բնակիչները այդտեղ որտեղից տեղան, Մեղրիից, չգիտեմ, Խափանից եւ այլս, Սյունիքից ամբողջ, որ արդեն դատարկել ենք այս 70 տարվա ընթացքում եւ դրանից հետո էլ 30 տարի դատարկում ենք. Մեղրին 14,000 բնակչություն ուներ, մինչև անկախանալը մեր։ Անկախությունից հետո այնտեղ մնացել է 4,000 եւ մնացած բոլոր քաղաքները փոքրացել են, բոլոր գյուղերը փոքրացել են, դատարկվել են գյուղեր, հիմա գյուղերն էլ միացրեցին, տարբեր գյուղեր միացրեցին տարբեր քաղաքների, մեծացրեցին, բան 900 գյուղ ունեինք մենք, այսօր 900 չկա, բայց այդ 900-ից մի մասը միացրեցին, մի մասը վերացան ուղղակի։ Ես կարծում եմ, որ Երևան նախագիծը այսօր գոնե պետք է մի հերոսական քայլ անի։ Նրանք պետք է կարողանան այդ խնդիրները դնեն ու լուծման ճանապարհներ փնտրեն եւ առաջարկեն քաղաքապետարանին։ Ինչ վերաբերում է քաղաքապետարանին, դա ուրիշ հարց է, որովհետեւ քաղաքապետարանը ինքը քաղաքի սահմաններից ներս տիրապետում է, բայց քաղաքի սահմանից դուրս չի տիրապետում։ Հիմա մենք ունենք հյուսային մասում փողոցներ, որի մի ափը Երևանն է, մյուս ափը Կոտայքի մարզն է, եւ Կոտայքի մարզի ճարտարապետը անում է այն, ինչ որ իրան տալիս են պատվեր եւ ինչ որ նրան թույլ են տալիս Կոտայքի, ասենք, ղեկավարությունը, առանց մտածելու, որ դա Երևանն է, թե Երևանը չի, փողոցը չէ, այս փողոցի մի կողմը Կոտայքը, մյուս կողմը Երևանն է։ Եվ այտենց ամբողջ պարագծով Երևանի սահմանների, այդտեղ Երևանի քաղաքապետարանը մեծ գործ ունի անելու այդ շրջակա ղեկավարների հետ համայնքների, այնտեղ պետք է կարգավորել, թե ով ինչ անի, ում հետ համաձայնացնի եւ այլ, այսինքն, եթե այս փողոցի մյուս կողմը Կոտայքը ինչ-որ բան ա կառուցում, 40 հարկանի շենք, նա պիտի համաձայնացնի Երևանի քաղաքապետարանի հետ, որտեղ մյուս երեսին Երևանն ա արդեն փողոցի։ Ես կարծում եմ, որ պետք ա վերանայել են տարաբնակեցման նախագիծը, որը արվել էր անկախության սկզբի տարիներին, որը պետական մրցանակ ստացավ, որի հեղինակները շատ լավ գործարեցին, բան եւ այլ, բայց այդ նախագիծը դրվեց ինչ-որ դարակների մեջ եւ լավ պահվում է, այնեն սա պահվում, որ ոչ ոք երկարակ գտնի այսօր այդ նախագիծը որտեղ է, ինչա, ոնց վերցնեմ, նայեմ, օրինակ, իսկ այնտեղ նախագծվել էր ամբողջ Հայաստանը,
տարաբնակեցում, դա նշում է, որ ամբողջ Հայաստանի բոլոր գյուղեր, քաղաքներ, բան, դրանց զարգացում կամ չզարգացում, վերափոխում, մեծացում, փոքրացում, ճանապարհային ցանց, արդյունաբերություն եւ այլն. Եվ դրան ուշադրություն դարձնող չկա այսօր. Իսկ այդ նախագծում արտացված էր նաեւ բոլոր Երևանի հարցերը. Երևանը ինչքան պիտի զարգանա. Դժվարաբար, ինչքան ես հիշում եմ, Երևանը էլի միլիոնանոց քաղաք էր, բայց դրան հակառակ զարգացրել էին մյուս քաղաքները, Վանաձորը, Գյումրին եւ այլն. Եվ ուշադրպես պետք է այսօր գլխավոր հատագիծը անելուց առաջ վերանայել այդ նախագիծը տարաբնակեցման, որոշել, թե Երևանը մենք ինչ ենք ուզում լինի, ինչքան մարդ կարող աստեղ ապրի այս տարածքում, ինչքան մարդ ենք ուզում, որ ապրի, և ինչքան մարդ ենք ուզում ապրի Գյումրիում, Վանաձորում, չգիտեմ ամեն տեղ, մինչև Մեղրի, Սյունիքում, և հետո նոր այս գլխավոր հատագիծը արվի։ Գլխավոր հատագիծը արվելուց հետո նոր կարելի է անցնել զոնինգ պլաններին, թաղամասերի և հետո կառուցապատման նախագծերին։ Այս նախագծերը դառնում են օրենք, ստանում են օրենքի ուժ սովորաբար, որտեղ նրանք հաստատվում են կառավարության կողմից և նրանց խախտումը պատեժվում է օրենսդրությամբ։ Այսինքն պետք է լինի, պետք է պատեժվի, այսօր չի պատեժվում բնականաբար, բայց պետք է պատեժվել, պատեժվի։ Ուրիշ դեպքում, հակառակ դեպքում մենք չենք ունենա ոչ գլխավոր հատագիծի իմաստ, ոչ գլխավոր հատագիծ, որը կարող ենք ասել, որ ինչ-որ 20 տարի հետո նորից կարելի է վերափոխել կամ եսի միջոցով։ Ես առաջարկում եմ մի քիչ խոսել ավելի լայն իմաստով Երևանի գլխավոր հատագծի մասին և Երևանի մասին ընդհանրապես, և Երևանը նայել ոչ թե որպես մի առանձին քաղաք, առանձին կտոր, և ոչ թե փողոց-փողոց նայել, այլ նայել Երևանը որպես ամբողջ Հայաստանի ամենամեծ քաղաք, և նայել մի քաղաքի, որը քայքայում է ամբողջ Հայաստանը։ Մենք ուրախանում ենք Երևանով, սիրում ենք Երևան, բայց նա քայքայում է ամբողջ Հայաստանը։ Ամբողջ արվարձանները դատարկվում են, գալիս են Երևան, չէ՞։ Իսկ դատարկ տարածությունները սովորություն ունեն լցվելու ինչ-որ բանով։ Ադրբեջանը և Նախիջևանը սպասում են այն օրին, երբ որ Սյունիքը լրիվ կդատարկվի, իրենք հանգիստ ոտով կգան այս կոմից, այն կոմից։ Եվ այդ բանը մենք արեցինք սկսած սովետական տարիներից, առանց մտածելու հետագայի մասին, առանց հեռու մտածելու, որ մտածում ենք մենակ այն մասին, որ Հայաստանը ոնց կլինի, որ չունենա մյուս երկրների նման մեծ մայրաքաղաք, որ մետրո պետք ունենանք անպայման և այլը։ Այսօր պահն է, որպեսզի մտածենք ևս մի անգամ։ Շնորհակալություն, շարունակենք։ Չէ, հետո։ Բարև ձեզ բոլորին, ես Ալեքսանդրն եմ, Ջաղաց Սպանյան, Light Up Interiors-ի համահիմնադիրներն ենք և նաև գլխավորներ։